Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին։ Պարոն Միրզոյան, Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ Ժնևյան հանդիպումից հետո ադրբեջանական կողմը հաղորդագրություն տարածեց, որ հայկական կողմին են փոխանցել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ պայմանագրի տարերը, հիմնված նախապես փոխանցված 5 սկզբունքների վրա։ Պետք է խնդրեմ, որ ասեք, որոնք են այդ տարերը և ընդհանուր առմամբ արդյոք այս ուղղությամբ կա որևէ զարգացում։ Արդյոք պատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, խնդրեմ, պարոն Միրզոյան, համեցեք։ Բարձրացեք, իրավացիք, Տիկին Կիրակոսյան, այդպիսի հայտարարություն եղել է և իսկապես մեզ փոխանցվել են այդպիսի փաստաթուղթ։ Գիտեք, Ադրբեջանի մարտի սկզբին փոխանցած, մարտի կեսերին փոխանցած այդ 5 հայտնի սկզբունքները հրապարակվել են ըստ էության և մեր հանրությունը և միջազգային հանրությունը քաջատեղյակ է այդ սկզբունքների։ Այս անգամ, և մենք ֆիքսել ենք այն անգամ հրապարակա, որ այնտեղ ըստ էության մեր համար անընդունելի ոչինչ չկա։ Այս անգամ ադրբեջանական կողմի փոխանցած առաջարկները ըստ էության կառուցված են այդ սկզբունքների վրա։ Անշուշտ կան բաներ, որոնք մենք դեռ վերլուծում ենք և անպայման կարձագանք ենք, բաներ կլինեն, որոնք կրկին մեր համար ընդունելի կլինեն, բաներ կլինեն, որ ընդունելի չեն լինի, կլինեն առաջարկներ, որոնք մենք առաջարկենք ներգրավել, այսին նորմալ բանակցային գործընթաց կշարունակվի։ Կարձագանք, խնդրեմ։ Շնորհակալ եմ, պարոն Միրզոյան, արտաքին գործերի նախարարության կողմից տարածված հայտարարության մեջ նշվում է Ստեփանակերտի և Բաքվի միջև քննարկումների մեխանիզմի ստեղծման մասին։ Կխնդրեի մանրամասնեք, որոնք են այդ մեխանիզմները և արդյոք Ադրբեջանն այս հարցում որևէ դիրքորոշում ունի թե ոչ։ Ես կրկին հղում պիտի անեմ այդ 5 կետերի հետ կապված պատմությանը, եթե հիշում եք, մենք այն ժամանակ ասացրինք, որ այս 5 կետերում անընդունելի ոչինչ չկա, բայց դրանք չեն արտացոլում ամբողջական օրակարգը, և ահա և կիսվեցինք մեր պատկերացումներով, այդ պատկերացումների հիմնական մասը վերաբերում էին հենց Լեռնային Ղարաբաղին, և այժմ էլ բանակցությունների մաս է նաև ահա այս հարցի հասցեագրումը։ Հիմա կա տեսակետ Բաքու, Ստեփանակերտ կամ Լեռնային Ղարաբաղ, Ադրբեջան երկխոսության խողովակ, երկխոսության միջազգային մեխանիզմ ստեղծել, այս մասին քննարկումներ են ընթանում, երբ որ անշուշտ մենք ունենք մի դիրքորոշում, Ադրբեջանը մեկ այլ, երբ որ կհանգենք ինչ-որ փոխադարձ ընդունելի դիրքորոշման տեսակետի կամ մեխանիզմի, անպայման կտեղեկացնենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, Լիլիթ Ստեփանյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարցս ուղում եմ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար պարոն Միրզոյանին։ Պարոն Միրզոյան, օրեր առաջ Հայաստանի